Հոկտեմբերի 2-ին կեսօրից հետո Ադրբեջանի զինված ուժերը սկսել են հրթիռակոծել Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը։ Հակառակորդը թիրախավորում է Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքները եւ քաղաքացիական բնակչությանը։ Կան ենթակառուցվածքների բազմաթիվ վնասվածքներ, վիրավորներ։ Ուժերը փրկարար ծառայությունը հրթիռակոծելու հետևանքով Արցախի փրկարար ծառայությունում 10 վիրավոր կա, նրանցից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Ստեփանակերտում փրկարար ծառայության շենքը մասնակի ավերվել է, փշրվել են ապակիներ, քանդվել են պատեր, կայանատեղիում վնասվել են մեքենաներ։ Մի քանի ժամ անց Արցախի պաշտպանության բանակի հարվածներով ժամը 16:00-ի սահմաններում խոցվել են հակառակորդի 5 ինքնաթիռ և 3 ուղղաթիռ։ Ներկայացված տեսանյութում երևում են ադրբեջանական կենդանի ուժի, տեխնիկայի և հենակետերի հերթական խոցումները։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, որ Ադրբեջանի այն հայտարարությունները, թե իբր Հայաստանի տարածքից Տոչկա ու մարտավարական հրթիռային համալիրից թիրախավորվում եւ հրթիռակոծվում է Ադրբեջանի տարածքը, ակնհայտ կեղծիք է եւ չի համապատասխանում իրականությանը։ Թեև արդեն մի քանի օր է Ադրբեջանի կողմից անօթաչու թռչող սարքերով եւ տարբեր դրամաչափի հրետանային միջոցներից թիրախավորվում են Վարդենիս քաղաքի շրջակա բնակավայրերը, Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի ուղությամբ դեռևս որևէ հրթիռ չի արձակվել։ Պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին խստորեն հորդորում է ձեռնպահ մնալ նման սադրանքներից եւ Հայաստանի զինված ուժերին չդրդել իրական հրթիռային հակահարվածի իր բոլոր հետևանքներով։